pe un înalt, iată, ofisul un înalt, e berj, mână că bine, că pe tane, imă, noravan, pe tane, că mi bane, țurul, cam banul, ceașa, e vaile, e genaț. Hajor Tankamet, zbosa așa, ce galuie, ce galuie, ce idem. Bait, ai amene incinera revoluțiunea cu noi, tu s-a drelu. Drag Santo Cosne. Այսօր տեսեք օրինակի մասը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ում ես 3 տարի ան ներկայացված եմ խաչքարերի հետ կապված խնդիրը, որպես ոմա։ Դուք կարող եք մատերիալը հաշվել, որ մի կամպանիան է դրանով շահագրգռված, որ մի հատ խաչքար պատրաստողի տանից ցույց տա մեր երկիրացված զբոսաշրջիկին։ Ինչ պիտի շահավետ լինի։ Լավ տարապ միտեղ կերցրեց $10 տվեց ռեստորանին, $30 իր գրպանը դրեց։ Տարավ ավտոբուսին հաշվեց $10, $40 իր գրպանը դրեց։ Ասենք բանում գիշերակացը $10 տվեց, $40. Լավ, այդքան գումարի չէ կարող, մի հատ օրինակ եմ ասում։ Մի հատ խաչքար պատրաստող մի մշակույթ այդ երևույթը հանրահաշճակելու համար մի լումա ներդնի։ Կարող էր, չէ՞, կարող էր, իհարկե կարող էր։ Տասնական շահագրգռվածության խնդիր է, բայց գուցե, չգիտեմ, մշակույթի նախարարությունը կամ այլ որևէ պահանջ տրվի զբոսաշրջային այդ ընկերությունների առջև, որ կարելի է SSS բաներն անել։ Գիտեք, մշակույթի նախարարությունը ինչ պիտի անի, զբոսաշրջային ընկերությունը պիտի հորդորի, որ մեր մշակույթը ամբողջությամբ ներառվի իր փաթեթի մեջ։ Թող ամբողջությամբ չէ, որոշակի հատվածներ, միասին համատ գործակցեն դասընթացներ լինի վերջո։ Ես ասում եմ դասընթաց, խոհանոցի մասով դասընթացներ մենք ծրի անվճար պատրաստ ենք, ով է դիմել, որ մենք հրաժարվել ենք։ Մենք աշխատել ենք նույնիսկ գիդերի կազմակերպության հետ, գնացել ենք, իհարկե հիմա նույնիսկ դասավանդում ենք Բրյուսելի համապատասխան բաժնում, տուրիզմի բաժնում, և քիչ թե շատից այնտեղի ավարտած այդ մասնագետները ծանոթ են ազգային խոհանոցին։ Բայց ես ազգային խոհանոցի, ես լավ ճանաչում եմ, ինձ հասկացան։ Բա կավագործը ինչ ունի, որ իր այդ արվեստի այդ արվեստը ներկայացնի։ Բա քանդակագործն ինչ ունի։ Բա օրինակ հացթուխը ինչ անի, լավաշի մասին են խոսում, անենք անում, այդ շատ կան, որ տանում են հենց զրոյից այն լավաշի պատրաստման ներկայ են լինում, մտածում են, որ դա գյուղական բան է շատ մասը, որ ինչ կարիք կա, դրա կարիքը չկա, մենք արդեն պատվիրել ենք լավաշը կգա, խինգալի էր հատատված։ Չկա, պետի ներկայացնես, որ իմանաս պահանջարկ կա, թե չէ, պետի ներկայացնես, հիմա մեր օրիորդը ներկայացնում է տուրիստական կամպանիա, ասում ես չգիտեմ, ուզում են խոհանոց, թե չէ, ասենք հաց ուտելու են մարդիկ, թե չէ, բուտեր բրոտիկ կան է, չէ։ Չեմ ասենք կանենք, ուղակի տրուսնեցան, որ իրենք տիրոք հետաքրքիր չէ, ավենք իրենց ծանկությունից ելնելով ես դու իրենց առաջարկում ինչ-որ բան։ Հիմա եթե դարես որ ճանաչի մեկան մշակույթ չէ, նա իր երկրում կմանար, նրան պետք է չէ տվյալ երկրի մշակութային գոնե ինչ-որ հատվածը իրան ցույց տա ծանոթանալ։ Բուտերբրոտը ճիշտ է, իրանց տանն էլ կուտի, վեց կարելի մատուցման ձև ա պետք։